Հավաքվեցինք մի նպատակով՝ ստանալ նոր որակ, նոր տեսք, նոր հնչողություն։ Այս նախաբանով մի քանի ամիս առաջ Վահան Արծրունին ստեղծեց New Acoustic Band-ը։ Նորաստեղ սկզբում ընդգրկված են միայն ակուստիկ նվագարաններ, չկա ոչ մի էլեկտրոնային գործիք։ Վահան Արծրունու հին և նոր ստեղծագործություններով ձևավորվել է երկմաս ծրագիր, որ գրեթե 7 տարի չէր կատարվել Հայաստանում։ Պրոգրեսիվ ոճով գործիքային ծրագիրը ձայնագրվել է 2000 թվականին, ձայնասկավառակն արտադրվել է Ֆրանսիայում և կոչվել Խաչակրաց արշավանք։ Իմ պատկերացմամբ դա այն խաչմերուկն էր արևելքի և արևմուտքի և այն երաշտական ֆենոմենները, որոնք որ կարող են ծնվել այդ խաչմերուկին, այսինքն իմ տեսլական է իհարկե։ Համերգի մեկ ժամանոց առաջին բաժնում հիմնականում երգերն են, երկրորդում ինստրումենտալ ծրագիրը, հատուկ հյուրի կարգավիճակով խմբի համերգներին ելույթ է ունենում Oxenham և Lighthouse Project խմբերի գիտարահար Վարդան Գասպարյանը։ Այդ գործերը, որոնք ես նվագում եմ հիմա, ես այդ գործերը գիտեի, ես լսել էի շատ անգամ և ինձ համար այդպես դժվար չէ, հաճելի շատ հետարքիր էր, այն ինչ որ լսել ես արդեն գիտես, գալիս ես ու նվագում ես։ Նոր բենդի մշտական կազմում են բաս գիտարահար Արթուր Մոլիտվինը, հարվածային գործիքների մոտ Լևոն Հախվերդյանը և ֆլեյտահար Նելի Մանուկյանը։ Ջազային կատարումներով հայտնի Նելին առաջին անգամ է հանդես գալիս պրոգրեսիվ ռոք ոճում։ Ասկում ես, թե ինչպես ես դու ինքդ աճում, որովհետև քանի որ ես երբեք պրոգրեսիվ ռոք ոճում հանդես չեմ եկել, իրոք ինձ համար մեծ դպրոց է։ Սկզբունքը երաժշտության շատ դեմոկրատական է, այսինքն ես որպես կոմպոզիտոր տալիս եմ սկզբնական թեման երաժշտական և հաջորդող դրան ընթացքը արդեն այն ազատության տիրույթն է, որտեղ որ յուրաքանչյուր սոլո իմպրովիզատոր երաժիշտ կարող է ինքնադրսևորվել։ Խմբի հերթական համերգին բեմում 10 երաժիշտ բենդին միացել է ին-ռոք կամերային կվինտետը։ Բախից մինչև Բիթլզ և Մետալիկա, երիտասարդ երաժիշտների երկացանկը մեծ է և բազմազան։ Ուզում ենք ցույց տանք, որ դասական գործիքներով կարելի է նվագել ռոք երաժշտություն, հայտնի երգերը փոխադրում ենք մեր գործիքների համար։ Ին-ռոք կվինտետը ստեղծվել է անցյալ տարի Երևանյան համանուն ակումբում, որտեղ էլ նրանց նկատել է Վահան Արծրունին։ Մի քանի ամիս առաջ New Acoustic Band-ը և Ին-ռոք կվինտետը ներկայացրեցին առաջին համատեղ տեսահոլովակը։ Բանաստեղծ Ռազմիկ Դավոյանի խոսքերով և Վահան Արծրունու երաժշտությամբ սա ում Հայաստանն է վերնագրով նոր ստեղծագործությունն է, որն արդեն ներկայացված է համացանցում, իսկ ակուստիկ նոր խումբը համերգային մեծ պլաններ ունի, աշնանը ծրագրվում է նոր նախագիծ սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Հերմին է Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Ձայնագիր։